Խնդրեմ նաև մեր դիտողների համար մանրամասնեք։ Այլևս կարող ենք ասել Հայաստանի Հանրապետությունում բոլոր այն խայտառակ դեպքերին գումարվեց եւս մեկը։ Հայաստանի Հանրապետությունում ըստ էության գործում են արտակարգ դատարաններ, ինչու եմ ես այսպես մեկնաբանում այս դատարանների գործունեությունը, քանի որ առաջին ատյանի դատարանի, այսինքն Շիրակի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի կողմից կայացրած դատական ակտերը կալանքի որոշումների հետ կապված, որոնք վերաքննիչ քրեական դատարան էին բողոքարկվել, այժմ քննիչները միջնորդություն են ներկայացնում երկարաձգելու այդ որոշումները ոչ թե նույն Շիրակի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանին, այլ բերում են արդեն այս հակակոռուպցիոն դատարան, քանի որ ինչ որ գործեր են միացրել իրար, բայց այդ մարդիկ, ովքեր որ կապ չունեն ոչ կոռուպցիայի հետ, ոչ հակակոռուպցիոն դատարանի հետ, ոչ է նրանց վերաբերյալ դատական ակտերն էին կապված այդ դատարանի գործունեության հետ, դեպքերը վերաբերում են զանգվածային անկարգությունների այս համատեքստին, հիմա բերում են այս դատարան եւ այս դատարանում քննում են նաեւ օրինակ, եթե անհրաժեշտ է ինչ-որ մեկի տունը խուզարկության ենթարկել եւ ինչ-որ իր գտնել, այդ թվում այդ գործերով, այդ դատական ակտերը, որը պարտադիր են, այսինքն միայն դատական ակտի հիման վրա կարող են մարդուն զրկել ազատությունից, բնակարանը խուզարկեն եւ այլ գործողություններ կատարեն, դրանք հատուկ ընթացակարգը սահմանում է դատական ակտի առկայություն եւ բայց փաստորեն ստացվում է որ այդ դատական ակտը պետք է կայացնի այս հակակոռուպցիոն դատարանը եւ իրենց փաստացի Երևանում գտնվող դատավորները, այլ ոչ թե այն դեպքի վայրում, ենթադրյալ դեպքի վայրում տեղի ունեցած ծի վերաբերյալ հենց տվյալ նաև մարզի դատարանը։ Հիմա սա է, այս դեպքի հետ ենք մենք առնչվել եւ վաղը այս դատարանում պետք է քննվի օրինակ մի հատ տենց գործը երեկոյան ժամը 8-ին են նշանակել նիստը։ Այս գործը վերաբերում է Տիգրանին, ով նաև ավականու անդամ էր Գյումրիի եւ հրաժարվեց Գյումրիի ավականու անդամ լինելուց, որպիսի այնտեղ քվորումի հետ կապված խնդիր չլինի։ Մենք բողոքարկեցինք նրա դատական ակտը, նրան կալանավորել էին Շիրակի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանը կալանավորել էր 2 ամիս ժամկետով, բողոքարկվեց վերաքննիչ քրեական դատարան, վերաքննիչ քրեական դատարանը փոխեց այդ որոշումը տնային կալանք սահմանելով։ Հիմա քննիչը այդ 2 ամիսը անցնում է, միջնորդություն է ներկայացրել այս դատարանին։ Դուք պատկերացնում եք, միջնորդում է որպեսզի երկարացնի այն դատարանի կողմից, այսինքն իր միջնորդության ցանկությունը շարունակի, բայց այս դատարանի կողմից։ Հիմա ամբողջ դատական համակարգը այսպիսի խառնաշփոթի մեջ են մցրել, այսինքն նույն մեղադրյալի համար, կալանքի գնացողի համար կանխատեսելի չէ վերջ ի վերջո օրենքով սահմանված որ դատարանը պետք է իր գործը քններ, մինչդեռ այս վարույթներով երբ զանգվածային անկարգության մեղադրանք է, ինչ կապ ունի հակակոռուպցիոն դատարանը։ Իդեպ ասեմ, այս զանգվածային անկարգության այս մեղադրանքներով գեթ մի անց չի տուժել, այսինքն չկան տուժածներ, ոչ մի բան չկա, բայց կա զանգվածային անկարգության ինչ-որ մեղադրանքներ եւ մեղադրանքներով կալանավորված այս պահի ընտրությամբ կարող է սխալվեմ 40-ից ավելի կալանավորված մարդիկ։ Այսինքն մենք գործ ունենք մի արտակարգ դրության հետ եւ այլևս ոչ մի բանի վրա պետք չի զարմանալ, եթե կարող են Հայաստանի Հանրապետությունում կին լրագրող օրինակ իր գործնեության համար կալանավորել, եթե կարող են 8 ամսական երեխային կալանավորել, ապա պետք չի զարմանալ, որ կարող են ստեղծել իրենց քինքին հաճելի արտակարգ դատարաններ, որոնց պետք է քննեն այդ գործերը։ Տիկին Փոստանջան, մեկ ճշգրտում եմ, հակակոռուպցիոն դատարանում արված հայտարարությունների հետ կապված գործին էլ կանդրադառնաք, ինչի մասին է խոսքը։ Մենք չենք հասկանում ինչի մասին է։ Տեսեք, ուղիղ եթերում է դա տեղի ունեցել։ Իդեպ ասեմ, այս հակակոռուպցիոն դատարանը Տիկին Մերի Մուսինյանի նախագահությամբ, այս Տիկին Մերի Մուսինյանն էլ տվել այս մյուս որոշումը, որը կապված է խուզարկության հետ։ Հիմա նայեք, իր, այսինքն գործը քննում է Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզային քննչական վարչության ավագ քննիչ
Վսավարյանի կողմից գործը, բայց որը միջնորդությունը ներկայացվում է հակակոռուպցիոն դատարան։ Այս քննիչի կողմից քննված գործի վերաբերյալ դատական ակտ, եթե իրեն անհրաժեշտ էր խուզարկություն, նա պետք է գնար Շիրակի մարզի առաջին ատյանի դատարան, եկել է այստեղ։ Մերի Մուսինյանն է տվել է առանց հիմնավորման։ Դուք չեք պատկերացնի, այսինքն ձեր տունը կարող են գալ Մերի Մուսինյանի որոշմամբ խուզարկեն, մտնեն ձեր օրինակ, չգիտեմ, ներքնազգեստի մեջ եւ փնտրեն եւ ի վերջո ոչինչ չգտնեն եւ ի վերջո հավաքեն ձեր ընտանիքի անդամների, օրինակ թոռների, երեխաների, աղջիկների հեռախոսները, տանեն, հետո չգիտեմ ինչ անեն, բայց հաջորդ օրը բողոքի արկայության պայմաններում հետ վերադարձնեն, ասեն կներեք, ձեզ հետ ենք վերադարձնում։ Սա է իրավիճակը։ Իսկ ինչ վերաբերում է այստեղ տեղի ունեցած դեպքին, դուք հիշում եք, ես միջնորդություն ներկայացրեցի, որ պետք է ապահովի իմ պաշտպանյալների նաև անվտանգությունը, որովհետև դատարանն է պարտավոր նաև ապահովել մեղադրյալների նաև անվտանգությունը, ովքեր որ գտնվում են կալանքի տակ։ Դատավորը թողել է գնացել է, բայց դահլիճում են եղել, դահլիճում եղել են խոսակցություններ եւ երկու ոստիկան, որը ոչ մեկ չի լսել Հայոյան, գնացել կեղծ մատնություն են արել, ցուցմունք են տվել, որ իբրև թե եղել է Հայոյանք իմ վստահորդների կողմից, Սպարտակ եւ Վարդան Ղուկասյանների կողմից։ Նման բան չի եղել, բայց այդ մեղադրանքը իրենց անհրաժեշտ էր, որպիսի Սպարտակ Ղուկասյանին 2 ամսով միջնորդություն ներկայացնեին էլի այստեղի դատարանին, որպիսի կալանք տրվեր նրան։ Սրա համար է արվել, այսինքն այդ մեղադրանքը, այդ կեղծ մեղադրանքը անհրաժեշտ էր, որպիսի կարողանային միջնորդություն ներկայացնեին կալանավորման վերաբերյալ։ Հիմա սա ահաբեկման ինչ որ պրոցես է տեղի ունենում, առաջ ստալինյան ժամանակներում ինչ որ տրոյկա դատարաններ էին եղել, այդպես էին մարդկանց եւ դատապարտում հապատժի, վերացնում մարդկանց կամ ուղարկում Սիբիրներ, հիմա այս ձևով են մարդկանց ուղղակի ահաբեկում եւ կալանավորում։ Տիկին Բաստանյան, կար տեսակետ կա, որ կալանքի դատավորներ, այսպես արտահայտություն կա, որոնք որ կալանավորում են կոնկրետ դատավորների են մակագրում, իսկ այստեղ կալանքը երկարացնելու եւ խուզարկությունների դատավորներ կարող է այստեղ կան։ Հիմա արդեն այստեղ եւ կալանքի դատավորներ կան, եւ կալանքը երկարացնելու դատավորներ կան, եւ ապօրինի խուզարկություն թույլ տալու դատավորներ կան, իհարկե կան։ Ես հիմա հանել եմ ցանկը, թե քանի դատավոր է ներգրաված եղել Վարդան Ղուկասյանի նկատմամբ ոչ արդարացի դատական ակտեր կայացնելու գործում։ Դրանք բազմաթիվ են եւ այդ հարցակումն է բազմաթիվ։ Դուք պատկերացրեք, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահ Մարիամ, թե ինչ որ պաշտոնակատար, նույն ժամանակահատվածում, նույն օրերի ընթացքում որոշում է ներկայացնել օրինակ հաղորդում հանցագործության մասին կապված պարոն Ղուկասյանի օգոստոսի 25-ին տեղի ունեցած հարցազրույցի հետ, որոշել է, որ տեղ կա հանցակազմ եւ նույն օրերին, հոկտեմբերի այդ ամիսների նույն օրերին, այսինքն 20-ին մի մեղադրանք, 27-ին մյուս մեղադրանք, մյուս 24-ին նույն մյուս մեղադրանք, ակնհայտ է, որ մի կենտրոնից հրահանգստացել են եւ բոլորը սկսել են աշխատել։ Հիմա այստեղ նույնն է կատարվում։ Այս Մերի Մուսինյանը փոխարեն ասի, որ սա իմ վարույթի քննվելի գործը չէ, այս միջնորդությունը։ Ես սա չեմ կարող քննել միջնորդությունը։ Ընդունում է վարույթ, որոշում է կայացնում եւ խուզարկություն է թույլ տալիս, որպեսզի քննիչը իրականացնի։ Ման են գալի, չգիտեմ ինչ են ման գալիս, մտնում են տունը տակն ու վրա են անում, ներքնազգեստի մեջ, ամեն ինչի մեջ մտնում են եւ վերջի իրենց ուզածը չեն կարողանում գտնել, որտեղ իրենց ուզածը գոյություն չունի։ Շնորհակալություն։